21-ամյա Մարգարիտը ցանկանում է նպաստել Հայաստանում ճագարաբուծության զարգացմանը, առայժմ քիչ թվով ճագարներ է գնել, ասում է եկամտի մասին կմտածի հաջորդ տարի, այս տարի ճագարների թիվն է ավելացնելու։ Հայաստանի շուկան ապահովել նապաստակի մսով, որը շատ դիետիկ է, օգտակար է։ Բիզնեսի հիմնադրման գործում Մարգարիտին օգնել են Beeline-ն ու Հայաստանի գործատուների հանրապետական միությունը, ոչ թե ֆինանսապես, այլ խորհրդատվությամբ ու գաղափարներով։ Սկսնակ գործարարն այն 20 երիտասարդներից մեկն է, ով մասնակցելով Հայաստանի աշխատաշուկայում երիտասարդների մրցունակության բարձրացում ծրագրին «Եզրափակիչ» երրորդ փուլ է դուրս եկել։ Ծրագրի նպատակն է երիտասարդների շրջանում խթանել բիզնես պլան կազմելու և կարիերան պլանավորելու, սեփական բիզնեսը հիմնելու ու վարելու գործընթացը։ Երիտասարդություն մեր ապագան է, и для нас очень важно как раз поддержка молодёжи. Մեզ համար շատ կարևոր է երիտասարդներին աջակցելը, համատեղ այս ծրագիրը, որ իրականացվում է Թողքո հետքը գլոբալ սոցիալական ռազմավարության շրջանակում, հնարավորություն տվեց բազմաթիվ երիտասարդներից ձեռք բերել գիտելիքներ եւ հմտություններ կարիերայի պլանավորման, ինչպես նաեւ բիզնեսի վարման եւ զարգացման բնագավառում։ Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահը Beeline-ին երախտագիտություն հայտնեց երկարատև գործակցության համար։ Ուշադրություն հրավիրեց Անդրեյ Պյատախինի բառապաշարի ու ձևակերպումների վրա։ Հայաստանում Beeline-ի գլխավոր տնօրենը մշտապես մեր բառն է գործածում, դա շատ կարևոր է։ Հատկապես այս ծրագիրը մեր համար շատ արժեքավոր է, որովհետև երիտասարդների միգրացիայի չդիմելը, նրանց ուրեմն մոտիվացիան, նրանց հնարավորություն տալ աշխատաշուկային տեղ գտնել շատ կարևոր է։ Ծրագրի առաջին փուլին Երևանից ու մարզերից 350-ից ավելի երիտասարդներ են մասնակցել, երկրորդին բիզնես գաղափար ունեցող 70 երիտասարդ, երրորդ փուլ են դուրս եկել նրանցից 20 լավագույնը։ Մասնակցության ընթացքում իհարկե բոլորս էլ մեր ունեցած բիզնես գաղափարները հղկել ենք ավելի, հետաքրքիր նոր մտքեր են առաջացել, կարծում եմ այստեղ բոլորս ենք շահող գտնվել, ոչ միայն վերջի փուլ հասնողները։ Մի մասն արդեն բիզնեսը սկսել է, մյուսներն առաջիկայում կհիմնեն։ Կազմակերպիչների խոսքով դա նոր որակ կբերի հայաստանյան բիզնես շուկայում, նաև զբաղվածության հարցը կլուծվի։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Ղազարյան, այսօր։